ԵԱԿ-ի Միսկի խմբի համանախագահ 3 երկրների միացյալ նահանգների, Ռուսաստանի և Ֆրանսիայի արտգործնախարարները 3 ուշ երեկոյան տարածած հայտարարությամբ ամենավճռական կերպով դատապարտել են բռնությունների աննախադեպ և վտանգավոր էսկալացիան Արցախյան հակամարտության գոտում և դրա սահմաններից դուրս։ Արտաքին գործերի նախարարները վերստին կոչ են արել կողմերին անհապաղ և անվերապահ հրադադար հաստատել։ Պաշտոնական Երևանը կարևորում է ԵԱԿ Միսկի խմբի համանախագահ երկրների արտգործնախարարների կողմից արված հայտարարությունը, որտեղ դատապարտվում է քաղաքացիական բնակչության և ենթակառուցվածքների աննախադեպ մեծ ծավալների թիրախավորումը Արցախի հանրապետության տարածքում։ Այս մասին ասված է Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչության այսօր տարածած հայտարարությունում։ Հակամարտող կողմերը չեն պատրաստվում զիջումների գնալ։ Ադրբեջանը, որն արդեն 3500 մարդկային և հարյուրավոր զինտեխնիկայի կորուստներ ունի, ինչպես նաև ռազմական գործողությունների ներգրավել է ԱԱԲ-քիչների, նախագահի մակարդակով հայտարարել է, հրադադար կլինի այն ժամանակ, երբ հայկական կողմը զորքը դուրս հանի իրենց տարածքներից։ Բաքվի ագրեսոր հայտարարություններին և գործողություններին ի պատասխան Հայաստանի և Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը մշտապես հայտնել է, որ Ադրբեջանին պարտադրվելու է խաղաղություն առանց զիջումների։ Այնուհանդերձ, հակառակ Ադրբեջանի հայկական քաղաքացիական ենթակառուցվածքները և խաղաղ բնակչությանը հրետակոծելուն հայկական կողմը մշտապես պատրաստակամություն է հայտնել խնդրի խաղաղ կարգավորմանը։ Արցախի ազգային ժողովի նախագահ Արթուր Թովմասյանը չի բացառել, որ Մոսկվայում Հայաստանի և Ադրբեջանի արտաքին ու պաշտպանական գերատեսչությունների ղեկավարների հանդիպում կկայանա։ Ռուսաստանի Դաշնությունում արդեն չէ, փորձում են Սեղանի շուրջը ստացնել Հայաստանի Հանրապետության արտգործնախարարին, Ադրբեջանի Հանրապետության արտգործնախարարին, նաև հնարավոր է, որ շատ արագ նաև պաշտպանության նախարարները Սեղանի շուրջը ստացնեն։ Հայաստանի ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ իշխանական իմ քայլը խմբակցության պատգամավոր Ռուբեն Ռուբինյանը կարծում է, վաղ է հրադադարից խոսելու համար, Ռուբինյանն ընդգծելով, որ հայկական կողմը Ղարաբաղյան խնդրի կարգավորման բանակցային տարբերակի կողմնակից է, միաժամանակ մատնանշում է, թե Բաքուն ինչպես է արձագանքում միջազգային հանրության խաղաղության հաստատման կոչերին։ Եթե հիշում եք առաջին կոչը, այսինքն առաջին համատեղ կոչը համանախագահ երկրների նախագահների եղավ մի քանի օր առաջ, որից հետո Հայաստանի արտգործնախարարությունը ըստ էության դրական արձագանք է դրան, բայց ինչ լսեցինք ի պատասխան դրա թուրքա-ադրբեջանա տերրորիստական կողմից շարունակություն ագրեսիվ հայտարարությունների եւ ըստ էության հրաժարում փաղություն հաստատելուց, այս անգամ արդեն 3 հնչել է համանախագահ երկրների արտգործնախարարների կոչը ավելի խիստ, և կարծում եմ մենք պիտի սպասենք ադրբեջանական կողմի արձագանքին։ Կրակը դատարեցնելու միջազգային կոչերն ինչպես կարող են իրականություն դառնալ, երբ հայկական կողմը կրակով պաշտպանվում է Ադրբեջանի հարձակումներից, ասում է Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը, և ընդգծում՝ գնդակը Բաքվի դաշտում է։ Ագրեսոր կողմը ինքը դադարացնի առաջի հերթին, հարձակվող պետք է դադարացնի իր հարձակումները, որ պաշտպանվող կողմը ինքներ իր պաշտպանական գործողությունները դադարացնի։ Իզուր չի, որ Արցախի բանակի անվանումը կոչվում է պաշտպանության բանակ, Արցախը որևէ այլ ազգի վրա հարձակման որևէ միտում չի ունեցել, ոչ էլ պլանում, բայց ունի բանակ, որը պաշտպանության բանակ է։ Բարգավաճ Հայաստան խմբակցության քարտուղար Արման Աբովյանն էլ նշում է, հրադադարի մասին հայտարարություն անող երկրներին և կազմակերպություններին պետք է մեկ բան ցույց տալ, թշնամին հայերին ոչնչացնելու ծրագիր է իրականացնում։ Պետք է աշխարհին ցույց տալ, որ այս մարդիկ խնդիր ունեն մեզ ոչնչացնելու, իրանք խնդիր չունեն պատերազմի միջոցով ինչ-որ տարածքային ամբողջականության խնդիր լուծեն, որովհետև նա մանավանդ այդ խնդիրը կանգնաշի, իրանք երբեք այդ տարածքային ամբողջականության խնդիրը իրանց առջև կանգնաշի, ստեղ կանգնածա պարզապես լոկալ առումով հայ ժողովրդի ոչնչացումը տարածաշրջանում, գլոբալ առումով Ադրբեջան և Թուրքիայի վերամիավորում։ Սա է հիմնական մեր նպատակը, որը մենք պետք է արտահայտենք միջազգային բոլոր հնարավոր և անհնարին հարթակներում։ Հրադադարի հասնելու միակ ճանապարհն Ադրբեջանին ճնշելն է, նման կարծիք է հայտնում քաղաքագետ Ալեքսանդր Մանասյանը, և նշում, որ գործիկակազմը գերտերությունների ձեռքում է։
հրադադար կարող եք ընկնել մի քանի պարագայում։ Եթե արտաքին ճնշումներ լինեն Ադրբեջանի վրա, մեկ, եթե նա այնքան հյուսվի, որ չկարողանա, և եթե Ադրբեջանում բողոքների այնպիսի ալիք լինեն, որ ազդի որոշումների վրա։ Ինչպես գիտենք, ավելի շուտ այնտեղ այդ ալիքը բարձրանում է, իսկ ինչ վերաբերում է արտաքին ճնշումներին, ապա հին տերմինով ասած քաղաքակիրթ աշխարհը արդեն հասկացել է խնդրի էությունը, և այս հակամարտության մեջ տեսնում է այս պատերազմում, ավելի շուտ տեսնում է ցեղասպանական գծի շարունակություն։ Վերջին օրերին հրադադարի հաստատման հետ կապված հրապարակ նետվեց ռուս խաղաղապաններ տեղակայելու տարբերակը։ Թեմայի վերաբերյալ հրապարակումներ եղան նախ ռուսական մամուլում, իսկ ահա երեկ և այսօր նման ուղերձներով հանդերս են եկել Ռուբեն Վարդանյանը և միլիարդատեր Սամվել Կարապետյանը։ Հայաստանի նախագահի խորհրդական Թևան Պողոսյանը կարծում է, որ չպետք է մոռանալ Մոսկվայի հնարավորությունների մասին, բայց տարածաշրջանում խաղաղապահ լավագույն առաքելություն իրականացնում է Արցախի պաշտպանության բանակը։ Ռուսաստանում ունի հզոր դերակատարում, որը այդ ռեսուրսները չօգտագործելը մեր կողմից միգուցե կլինեն սխալ հաշվարկների դաշտից, բայց դրա հետ միասին պետք է միշտ մի բանով առաջնորդվենք, որ լավագույն խաղաղապահ և խաղաղարարը այս տարածաշրջանում եղել է Արցախի պաշտպանության բանակը և Հայաստանի Հանրապետության զինված ուժերը։